Հանիֆով Ավինյանը ո՞նց է գուլյատելնում, արա, այդքան միլիարդների մեջ։ Ինչ 2-ից 4 միլիոն դրամի ինչ որ հավայի թեմա, որովհետեւ հա չեմ ասում էդի փող չի։ Չէ, նորմալ է փողը։ Եթե ինչ որ մեկը ավելորդ 2-ից 4 միլիոն փող ունի, խնդրում եմ, մի 15 Patreon-ի բան բացել, Patreon-ով լավ է, էլի։ Բայց ինչևէ, չեմ ասում դա փող չի։ Ես ասում եմ, որ համեմատած Անիֆի կորստ բան, եթե մսխված փողերի հետ դա փող չի։ Այնտեղ միլիարդներ է, այստեղ մի քանի միլիոն։ Չէ, ու պրիտոմ Վարդան Ղուկասյանը դեռ ոչ մի բան չի վերցրել անգամ իրանց ասածով։ Մտադրություն։ Այսինքն Արա, ես ժոգել եմ։ Չի ունեցել։ Այսինքն գիտես որն է, այն որ բան ուզում էին բացեին հանցագործությունների կանխարգելման AI-ով, AI-ով, այսինքն գիտես AI-ը ասել է Վարդան Ղուկասյանը պատրաստվում է, սիրտս մի բան վկայում։ Սիրտս վկա, այս պատրաստվում է բան վերցնի, կաշառք վերցնի։ Լսեք։ AI-ն էլ միանգամից գեներացնում է այդ ձայնագրությունը ըստ այդ վարկածի։ Հա, այսինքն վարկածը գալիս է, AI ասում է ախպեր, ոնց ճոգում եմ ես Վարդան Ղուկասյանը արաբուլա է աչքիս հարց բանը, մի 2-ից 4 միլիոն կաշառք է ստանալու։